Բարի երեկո, հարգել հեռուստադիտողներ, եթերում ես եմ և այսօր ևս խոսելու ենք մշակույթից։ Առհասարակ շատերն ինձ հարցնում են, այսքան դժվար շրջան ենք ապրում և արդյոք տեղին է խոսել մշակույթից։ Ես կարծում եմ և պնդում եմ, որ հենց այն շրջան է, որ մենք այսօր պետք է խոսենք մշակույթից, որը նաև ինչ-որ տեղ բուժում է։ Եվ այսօրվա հյուրս Տիգրան Սուճյանն է, շեփորահար, նաև Բաբաջանյանի անվան քոլեջի դասախոս, Արցախի պետական ջազ նվագախմբի ղեկավար։ Այո։ Շնորհակալ եմ հյուրս լինելու համար, գիտեմ, որ շատ զբաղված եք, նաև գիտեմ, որ քոլեջից անմիջապես հետո եկել եք այստեղ, նախ ինչպես եք։ Շատ լավ, հոյակապ։ Ինչպես շեշտեցի, քոլեջից անմիջապես հետո եկաք նկարահանման։ Առաջին և ինձ համար շատ կարևոր հարցերից մեկը, Տիգրան, սաներ շատ ունեք։ Այո, պետական քոլեջում Բաբաջանյանի անվան, մոտավորապես 30-35 ուսանող կա, այս տարի տնորենի հրավերով գնացել եմ դասավանդելու նվագախմբային, նվագախումբ ենք ստեղծել, կարելի ասել այսօր առաջին համերգներ, այսօր ծնունդներ նվագախմբի, շատ լավ համերգ ենք ունեցել, լավ երիտասարդներ կան ու կամաց-կամաց երիտասարդներին փորձում ենք ներգրավենք հիմիկվա ժամանակակից երաժշտության մեջ, ստեղծագործեն և ինքնուրույն լինեն և հասկանան դա ինչպես կարելի անել։ Գիտեք, այնքան ուրախացնող է ձեր ասածը հիմա ինձ համար, որովհետև ցավոք պիտի շեշտեմ, դարի թելադրանք ասեմ, թե ժամանակներ և ոչ միայն Հայաստանում, այլ տարածված աշխարհում եք, որ հիմնականում երիտասարդները կարծես տարված են հեռախոսներով, տարված են խաղերով, անգամ նույնիսկ շփում չկա, առողջ և անմիջական շփում չկա, բայց տեսեք դուք ուրախացնում եք ձեր թվերով, որ երիտասարդները ոչ միայն սովորում են, այլ նաև սովորում են մշակույթ արվեստ ջազ, ջազ նվագել, դա շատ բարդ է, ես կարծում եմ, որպես մասնագետ դուք կշարունակեք միտքս։ Ոչ միայն ջազ, այլ առհասարակ երաժշտության հետ առնչվելը, երաժշտության հետ պետք է, այսինքն բազմա, պրոֆիլ պետք է մտածեն երիտասարդները ու ժամանակակից երաժշտությունը ինչով, ջազ երաժշտությունը ինչով է օգնում երիտասարդներին, որովհետև ջազ երաժշտությունը հենց ժամանակակից երաժշտության հիմքն է, այսինքն շարունակելով դասական երաժշտությունը, ջազ երաժշտությունը ավելի մի քիչ հանդլայնված, հա, լայն հասկացություն է, և ոչ միայն ջազ, այլ նաև ժամանակակից, ինչու՞ չէ, փոփ երաժշտություն, հիփ-հոփ երաժշտություն, հիմա շատ ուղություններ կան, ոչ մի բան պետք չի բացառել, այսինքն սա պետք չի նվագել, նա պետք չի նվագել, ամեն ինչ պետք է արվի ըստ ճաշակի, ըստ նախասիրությունների, միակ պայմանը, որ դա լինի որակով, որովհետև մեկ-մեկ ասում են, դե ճաշակին ընկեր չկա, ես մի քիչ ուրիշ կարծիք ունեմ, ճաշակի ընկերը դա որակն է։ Միանշանակ ասում եմ, այո։ Որովհետև ինչ էլ մատուցես, պետք է մատուցես որակով։ Որակով դու կարող ես չսիրել, բայց եթե դու տեսնում ես որակը, նկատում ես որակը, դա բոլորի կողմից ընդունվում է։ Այո, տեսեք, կարող եմ ձեր խոսքից ենթադրել, որ սկսել են ջազ շատ լսել մեր հասարակությունում, այո, հատկապես երիտասարդների շարքում։ Երիտասարդների շարքում, որովհետև ինչի, որովհետև հասկանում եմ, որ տեսնում են, որ մի սերունդ է արդեն մեծանում և քանի գնում ավելի շատանում է այդ սերունդը, տեսնում են, որ նախ և առաջ դա աշխատանք է ու այդ աշխատանքով հնարավոր է փող աշխատել և ապրել։ Իսկապես։ Իհարկե, եթե դու լավն ես, եթե դու որակ ունես, եթե դու քրտնաջան աշխատում ես և եթե դու հատկապես նորարարություններ ես անում, ստեղծագործում ես, կգտնվեն շատ մարդիկ, որոնք շատ կսիրեն դա ու կգնահատեն աշխատանքը։ Իհարկե։ Այո։ Տեսեք, ես նաև գիտեմ, որ դուք երգել եք։ Կարծեմ 8 տարի, եթե չեմ սխալվում։ Այո։ Ինչով է պայմանավորված երգից անմիջապես անցում շեփոր կամ փողային գործիքներ։ Դե առաջին գործիքը մարդու, եթե ինքը ձեռքի տակ ոչ մի գործիք չունի, առաջին գործիքը իր կոկորդն է, երգելով են սկսում, ավելի ճիշտ, եթե
ինչ որ պետք է նվագես, միած սկզբից որ երգում ես, հետո սկսում ես նվագել, եւ առասարակ մարդու ձայնը արտաբերել երաժշտություն, երգել, դա հենց առաջին բանն է, ձերքի տակ եթե դու գործիք չունես, կարող ես երգես ու արդեն երաժշտություն է։ Մենք հիմա տեսնում ենք կադր, որտեղ դուք եւ ձեր սաները երգում եք, նվագում եք, իդեպ սաներ ասելով նկատի ունեմ արցախիկներ այդ պրոյեկտը, որը դուք ստեղծեցիք, ինչ ճակատագրի արժանացավ այժմ։ Հիմա շատ երեխաները ամեն մեկը իրենց գործին են անցել, մեկը սովորում է, մեկը ուրիշ մասնագիտություն է ընտրել։ Ամենակարևորը այն էր, որ պատերազմի ժամանակ, երբ որ ծանոթացան երեխաների հետ, ամենակարևորը իրենց հոգեբանորեն պատրաստ, ավելի ճիշտ օգնել իրենց, որպեսզի, որովհետև տեղահանված էին ու փաստացի իրենք իրենց տներում չէին։ Այո։ Եվ իմ ընկերները ինձ ծանոթացրեցին նրանց հետ, մենք ահագին ժամանակ ընտանիքի նման ապրեցինք, հետո իրանց երազանքներ, որ հետ գնայինք Արցախ համերգներով, մենք դա էլ արեցինք։ Այո, այո։ Հիմա կամաց կամաց ամեն մեկը տարբեր ուղություններ է, ամեն մեկը տարբեր խմբերում է նվագում։ Հա, կարևորը, որ պահել են երաժշտության արվեստի գիծը, որովհետև ամեն դեպքում չես կարող մշակույթը, արվեստը կոտրել մարդու մեջ, ինչքան էլ լինի պատերազմ։ Եվ ես բոլորովին չեմ կիսում այն կարծիքը, երբ ասում են պատերազմ է հիմա ինչ երաժշտություն, պատերազմ է հիմա ինչ մշակույթ, պատերազմ է ինչ նկարչություն, ինչ քանդակագործություն, ես բոլորովին դա չեմ կիսում, որովհետև ես կարծում եմ, որ դա շատ երկար տարիներ, դարեր ի վեր պահել է մեզ։ Ես հաճախ այդ խոսակցությանն եմ գալիս, հարցազրույցների ընթացքում միշտ ասում եմ, ոնց եք վերաբերվում, ես մի ովքեր որ ասում են, այդպես խոսք ասում են, երկիրը կորցնում, իսկ դուք նվագում եք, հա, ես այդ մարդկանց մեկ հարց ունեմ տալու, օրինակի համար, եթե ինքը իրավաբան է, որ ասում է երկիրը կորցնում, երկիրը կորցնում, դուք նվագում եք, ես իրան հարց ունեմ տալու, իսկ ինչ անենք մենք, իսկ եթե օրինակ իրան հարցնենք, երկիրը կորցնում, դուք կորցնես անում, ոնց կլինի, այսինքն երկելնա, որ խանգարում է բոլորին, որ չկործնենք ինչ-որ մի բան, կամ չգիտեմ, կամ հարց տուխը, որ չաշխատի, կամ հավաքարարը փողոցը, որ չմաքրի, կոշիկ կարող է, որ կոշիկը չկարի, առասարակ ուզածդ մասնագիտություն։ Ես ուզում եմ հասկանամ, նրանք մտածում են այդ պահին, որ ասում են, եւ մի հատ էլ ուրիշ բան կա, մարդկանց մեջ մի քիչ այդպես կաղապարված բան կա, որ երաժշտությունը դա քեֆ, ուրախության ես էի ցանկանում դա ասել, այո, ես չեմ հասկանում, եթե ռեստորաններում քեֆ ուրախություն են անում եւ երաժշտությունը պատկերացնում են միայն դա, ես իրաց հասկանում եմ, բայց երաժշտությունը, հա, իմ համար չգիտեմ, երաժշտությունը, նկարչությունը եւ արվեստի մնացած ճյուղերը, դրանք մշակույթի մի մաս են, արվեստի ճյուղեր են, որոնք ոչ մի կապ չունի ընդհակառակը, պետքա հենց այդ պայն ավելի մեծ թափով աշխատվի, ավելի մեծ թափով, որովհետեւ ինքնությունն է, դա մեր ինքնությունն է եւ ով պետք է շարունակի, ես շատ վստահ եմ, երբ որ մենք չաշխատենք ու չնվագենք կամ չստեղծագործենք, մի օր գալու է հենց այդ նույն մարդիկ ասելու են, բա ուր էիք դուք։ Գիտեք, հետաքրքիր բան ասացիք, խոսում ես, ասում են դու մի խոսիր, չես խոսում, ասում են բա ինչի չես խոսում, ինչ որ ես ընդունում եմ միանշանակ ձեր ասածը, որովհետև հենց այդ երաժշտությունը, հենց այդ մշակույթն է պահել մեզ նաև դարերով։ Իհարկե, ստեղծագործ մարդիկ չեն կարող չստեղծագործեն, դա ասինքն ինչ, ամեն ինչ պետք է առևտուրով վերջանա, այսինքն ամեն ինչ պետք է ինչ-որ բիզնեսով կամ ինչ-որ չգիտեմ, գորալով, որ մենք հայրենասեր ենք, չէ, մարդիկ կան, որոնք առասարակ ընդհանրապես ձայն չեն անում, և
անում են գործը եւ դա ավելի օգտակար է։ Արդյունավետ է, այո։ Հակաստեն նստել խոսալ, դու ես մեկը չես անում, դու ես մեկը չես անում, մի քիչ։ Եվ այդ պլակատային աղմուկարույց, այդ պլակատներով խոսելը ինձ համար արդեն մի քիչ լուրջ չի։ Դե մի հա լուրջ չի, ես էլ։ Որովհետեւ տարիների ընթացքում մենք հասկացանք, որ ինչքան բարձր են բղավում, այդքան ոչինչ չեն անում։ Ցավոք։ Տեսեք, ես ուզում եմ ձեր կարծիքը որպես արվեստագետ, որպես ջազմեն։ Ինչ է կատարվում մեր մշակույթի հետ։ Արդյոք մենք այս տարիների ընթացքում այդպես մտածելով, որ դեռ դրա ժամանակը չի, կորցրեցինք մշակույթը կամ ինչպես ասեմ, որ մեր հնչի գնացինք դեպի անորակություն։ Ես ինձ թույլ կտամ ասել, որովհետև այն ինչ որ ես տեսնում եմ սոցհարթակներում, թե հիտասակները ինչ են լսում, մեծամասնությունը, չեմ ասի բոլորը, թե ինչ են նկարում, ինչի տակ են պարում, ես կարծում եմ դա երևս անորակություն է։ Հա, կան իհարկե առասարակ աշխարհում այս տենդենս կա, որ ամեն ինչ տանում է պրիմիտիվիզմի, այսինքն ինչքան հասարակ, ինչքան պրիմիտիվ բան անես, այնքան ավելի դիտումներ կամ հետաքրությունները շատ են, ամբողջ աշխարհում է տես, մենք չենք, եթե մարդիկ եղել են ուրիշ երկրներում, որ նկատեն, Հայաստանում մի քիչ գոնե հենա դեր պահպանվում է, բաներ կա, որ պահպանվում է, սենց ասեմ, մեծ սերունդ կա, այսինքն հին սերունդը, նախորդ սերունդը երբեմն շատ պահպանողական է, դա հենց այդ կարմիր լույսն է, որ շատ ժամանակ շատ պահպանողական են լինում եւ ինչ որ մի ազգային արժեքների կամ ինչ որ մշակութային արժեքներին շատ խանդոտ են վերաբերում, այսինքն դու ես մեկը չէ մի արա, Կոմիտասին մի կպի, նրան մի կպի, նրան մի կպի, նրան մի կպի, այսինքն որ կպնում, այսինքն ինչ անեն, սկսեն նոր բան ստեղծեն, եթե նոր բան ստեղծում ես, դու հիմք չունես։ Լավ, իսկ ես հիմա փորձում հասկանալ ձեր ասածը, իսկ արդյոք դա գոնե չի օգնում պահպանել որակը, որովհետև ինչ որտեղ գուցե այդ սերունդը, որը դուք նշեցիք, գուցե արդեն չի վստահում այն սերունդին, որը կարող է փչացնել Կոմիտասը։ Հա, բայց կարելի օգ, ես օրինակ բերեմ, մեկ օրինակ բերեմ, այս օրինակը միշտ բերում եմ, մի սան ունեի, փոքրիկ աղջնակ, որ ուղղակի փորձեցի ասի մի երգի, ինչ գիտես, ինչ ես սիրում, որ երգես, վերցրեց ակուստիկ գիտարը ու շատ անուշիկ ձայնով, շատ սիրուն երգեց Դոլյա Վարավսկայա։ Ինչ եք ասում։ Շատ անուշիկ ձայնով, ես այդ երգը իհարկե շատ, բայց մի տեսակ ես լսեցի, ասի վայ ինչ լավ ա, վայ ինչ սիրուն ա երգում ես երեխեն, ինչ ես մի պա էլ վատ զգացի ու ուզեցի ասել, բայց ապսոս չես, որ ես երկը երկում ես, ինչ կապ ունի քո հետ ես երկը, փոքրիկ երեխա ես, ասենք, չգիտեմ, կրիմինալ մշակույթի մասին ես երկում, իրանց երկն ես երկում, բայց հետո հասկացա, որ ես իրան արգել եմ, ուղղակի որ արգել եմ, նա ամեն դեպքում մի գախնիկը երկի երկելու է, հա, ու մի քիչ էլ կարող է եւ ավելի, ասենք, ասեմ, ռուսերն ասեն, պոշլի ձևով կարող է այդ ամեն ինչ անել, դրա համար ես իարսի, բայ ինչ լավ ով, սա արգելված պտուղն է, հա, արգելված պտուղն է, ոստի ինչ լավ է, ապրես, հլը նայ, ես այդ երկին մա մի հատ այսենց մի քիչ ուրիշ երկ կա, այսինքն խորամանկությունով, այո, քիչ-քիչ բերեցի դեպի, հլը մի հատ հլը ես երկն էլ փորձի, հլը եթե դու այդ երկը շատ լավ ես երկում, հլը փորձի ես երկն էլ երկը, ես երկն էլ երկը, ես երկը, կամաց-կամաց բերում ես ժողովրդական երկա լսում, ջազ երկա լսում, էստրադային երկա լսում, մոտիկ, այսինքն ու ինքը կամաց-կամաց անկախ իրանից ինքը հասկանում է, վայ, ես ինչ լավ երգ ա, այսինքն մոտեցումը, մեթոդը շատ ժամանակ հին սերունդի մեթոդները չեն աշխատում, այսինքն կատեգորիզմը, խանդոտ վերաբերմունքը, այսինքն դա բերում ա հին սերունդի եւ նոր սերունդի բախման, ոչ թե բախման, այլ փոս ա առաջանում, այսինքն կապ չկա իրանց հետ, սենց չի փոխանցվում, էլի, երբ որ մի քիչ ավելի, այսինքն երիտասարդին չի ասում, օգնեցինք այս մեծերը, սենց այդ անընդհատ նույն բաները, նույն մեթոդով, եւ երիտասարդը հիմիկվա
ես հեռախոսների, ես ինֆորմացիայի դարում, որ ամեն ինչ ձեռքի տակ է, հասանելի է, ինքա ասում արդենից պետք չի, ոչ մեկի խորհուրդը ոչ պետք չի, ես ինքս կարող եմ, վերջ կտրվեց ինքը արմատից, ինքը այդ մշակույթի փոխանցման պահը իրանք բաց թողեց։ Դուք հիմնավորեցիք ձեր ասածը, ինձ հետ չեմ կարող չհամաձայնել, այո։ Լսում եմ, կարանք երկար խոսանք ես համաձայնել, բայց դուք հիմնավորեցիք, որովհետև ես հիմալի արժեք համաձայնեմ ձեր խոսքի հետ, պարզապես կասեմ իմ բախտը բերել է, որովհետև տեսեք, ես ինքս ջազ չեմ լսում, հազվադեպ ջազ երաժշտություն կա, որը կարող եմ սիրել, լսել և հեռախոսի մեջ ունեմ, այսինքն իմ ձայնադարանում ունեմ, բայց իմ բախտը բերել է այնքանով, որ աղջիկս ջազի սիրահար է, ես լսել եմ, և դուք լսել եք, և շատ զարմանալի ինձ համար սերը դեպի ջազը, սերը դեպի այդ մշակույթը, այդ արվեստը, իհարկե ինքը ունեցել է իր լավ ուսուցիչը երաժշտական առումով, ում երբևէ ինքը չի էլ մոռանում, ուսուցիչ ասելով ընկերուհիս, ում կողքին ինքը միշտ լսել է այդ ճաշակով լավ երաժշտությունը, ինձանից չի լսել, ես դա անկեղծ եմ ասում, բայց երբևէ, եթե անգամ չլսել եմ, ես կարծում դա ինչ-որ քաշում է, կարոտ է, չգիտեմ, ինչ-որ գենետիկ ուժ պետք է ունեն։ Կապ ունի, ով այն ներշնչում այդ ամեն ինչը, այսինքն դա կլինի ծնող, դա կլինի ուսուցիչ, դա կլինի շրջապատ, կարևորը, որ ուսուցիչը ով ներշնչում է, ով այդ կայքը տալիս է իր մեջ, լինի իր ընկերը, հասկանա իրեն, այսինքն ինդիվիդուալ վերաբերմունք կա, որը երեխաներին պետք է, որ հենց այդ մեթոդաբանությունն է, որովհետև իրանց պետք է կոպիտ ասած համոզես, որ իր համար այդ լավ է այդ ամեն ինչը իր համար, որ ինքը, հա, բայց նաև պետք չի այդ կատեգորիկ չէ, այս մեկը մի արա, դա վատ է, դա այդ… Ինչպես դու կարել եք ձեր այդ… Պետք է բերել, դա ես ինքս նույնիսկ դա մի քանի անգամ ստացվել է, ես ամեն անգամ շփվելով երիտասարդների հետ փորձում եմ հենց այդպես էլ անեմ, որովհետև դա շատ կարևոր է, այսինքն հենց այդ դա է աշխատում։ Տիգրան, տեսեք, ես ուզում եմ հիմա դուք տակ անուններ, եթե ձեզ դժվար չի լինի, Հայաստանում ջազմենների, խնդրում եմ։ Հա, Հայաստանում ջազմենները շատ-շատ են հիմա, սկսենք վերևից, սկսենք տարիներ առաջ Մարտին Վարդազարյան, Կոնստանտին Օրբելյան, ում ասեմ, այնքան մարդիկ կան, Դավիթ Ազարյան, Արմեն Թութունջյան, Վահագն Հայրապետյան ժամանակակից, Արմեն Հյուսնոց, Արմեն Մարտիրոսյան և շատ-շատ այլ երիտասարդներ, որ հիմա ջազային մշակույթը Հայաստանում շատ-շատ արագ տեմպերով զարգանում, հենց Ուլիխանյան ակումբում օրինակի համար, որ բոլոր դպրոցներից, ջազային դպրոցներից ավելի ջազայինը, Խաչիկ Սահակյան, շատ-շատ են, երիտասարդները, որ ավելի շատ են, որովհետև ես մի 10-15-որ չեմ մտնում ակումբ, Ուլիխանյան ակումբ, մեկ էլ ինչ-որ մի հատ նոր խումբ, երիտասարդներ, մեկը մյուսից սովորում, մեկը մյուսից վերցնում, շատ արագ ընթանում, ու ինչքան շատ անում են, այդքան ավելի շատ արագը, այսինքն մաթեմատիկական պրոգրեսիայով, հա, երկրորդ։ Մեկը մյուսին բերում է, այո, այդ կոնկուրենցիան պետք է լինի, որովհետև երեխաները տեսնում են, որ շատ ակտիվ է, ու այդ ամեն ինչը համ սիրում են այդ ամեն ինչը, համ էլ դրանով աշխատում է, այսինքն աշխատանք է, դա, որով կարելի է եւ ապրել։ Շատ լավ, որպես քոլեջի դասախոս հիմա ես կցանկանայի ձեր խորհուրդը մեր երիտասարդներին, որոնք վստահաբար դիտում են մեզ, որպես դասախոսի խոսք, որպես երաժշտի խոսք, մարդ, ով անմիջական կապված է հենց ջազի հետ, ինչպիսին կլինի ձեր խորհուրդը։ Թող շատ սիրեն երաժշտություն, թող շատ կարևոր է, թող հասկանան, որ երաժշտությունը ինչպիսի ծնունդ ունի, այսինքն իր արմատները, ամենակարևորը թող ճանաչեն իրենց արմատները, որովհետև համաշխարհային մշակույթի մեջ, երաժշտական մշակույթում յուրահատուկ են նա, ով
ով իր արմատները լավ գիտի։ Այո, այո։ Այսինքն հայկական երաժշտությունը սկսած եկեղեցական երաժշտությունից, երրորդ, հինգերորդ դարից, եթե ճանաչեն, երաժշտությունը շատ ավելի մեծ պաշար կունենան, ու դրանից հետո իրենք կարող են զբաղվել թե ռոք երաժշտությունով, թե ջազ երաժշտությունով, թե էստրադային փոփ երաժշտությունով։ Մեկ էլ մի հատ այդպես փոքրիկ խորհուրդ, ասեք, մի թող չնվագեն հիմա, որովհետև շատ համատարած է ռաբիզ երաժշտությունը։ Ինչու եմ ասում ռաբիզ, որովհետև ռաբիզ երաժշտության մեջ, եթե օրինակ ես երբեք ոչ մեկին չեմ համարում թշնամի, ոչ մի ազգի ես թշնամի չեմ կարող համարել, եթե դուք ասում եք, որ այս ինչ ազգը մեր թշնամին է, բայց նվագում եք նրա երաժշտությունը, դա ավելի խայտառակություն է, քան թե շատ կարևոր բան եք ասում դուք հիմա, ինչքան այս ինչերով մենք անցանք, ու դրանից հետո ես ամենտեղ փողոցում, տաքսու մեջ, ուսումնարանում, ուսումնական հաստատություններում, ամենտեղ համացանցում, ամեն ինչ սկսում է թուրքական երաժշտությունով, այնքան շատ է ողովը, որ արդեն խառնվել են, ոչ մեկ չի հասկանում սա ինչ երաժշտություն է, թող լավ ուսումնասիրեն ու հասկանան ում երաժշտություն են նվագում։ Երաժշտությունը մեղք չունի, այսինքն մարդիկ են դա անում, բայց նվագել երաժշտություն ու դա վերագրել հայկականի, դա մի քիչ ազնիվ չի, թող ազնիվ լինեն համ ստեղծագործողները, համ երգողները, համ սովորողները։ Տեսեք, դուք շատ կարևոր և շատ նուրբ մի հարց եք բարձրաձայնում, այո, ես ունեմ թշնամիներ, և հենց այդ ձեր նշած թուրքյան իմ թշնամին է, թուրքի իմ թշնամին է, և ես չեմ կարողանում հասկանալ, ընկալել, և պիտի ասեմ, ականջներս վիրավորվում են, երբ ինչ-որ տեղից ես լսում եմ այդ ձեր ասած երաժշտությունը, որը ռաբիշ չէ։ Ռաբիշ ինձ թվում է մի քիչ այլ է, բոլորովին այլ են, իմ ուսումնականների… Ռաբիզի մեջ, ինչի եմ ասում ռաբիզ, թող ոչ մեկ չնեղանա, չնեղվի, ինչի եմ ասում ռաբիզ, որովհետև ռաբիզի մեջ հենց այդ երաժշտությունը, ոնց ասում, սենց ամեն ինչով դրանով պատված, ու ես խնդիր չունեմ օրինակի համար թուրքական մի հատ երգիչի կամ երաժշտի լսել եմ, և շատ լավ երաժիշտներ կան, շատ լավ երգեր կան, բայց դա է, այսինքն դա պետք է ընդունել նենց, ոչ դա, այսինքն կարող է, կարելի է, մարդ կա, սիրում է, մարդ կա, լսում է, ես որպես երաժիշտ իմ մասնագիտական ականջով կարող եմ լսել, ինչ-որ տեղ կարող է և դուր գալ ինձ որպես երաժշտություն, բայց երբ որ լսում եմ մեր հայ երաժիշտներին, որոնք նվագում են այդ նույն երաժշտությունը կամ դրա նման, այսինքն այդ ամեն ինչ, այսինքն այդ մելիզմներով, այդ կառուցվածքով, դա իմամ ու դա վերագրում են, դա անվանում են հայկական երաժշտություն, ես դա որպես համ որպես մասնագետ չեմ կարողանում ընդունեմ, համ որպես հայ մարդ, և առհասարակ մարդկային տեսանկյունից որ նայեմ, դա ազնիվ չի։ Ազնիվ չի, բայց դուք նկատել եք դիտելույությունը։ Այդ ես մի երկու անգամ աչքովս ընկել են աղջիկներ, որոնք YouTube-ում տեղադրել են, աղջիկ երգչուհիներ, նկատի ունեմ, երգչուհիներ, այսպես ասեմ, որոնք YouTube-ում տեղադրել են իրենց կատարումները, տեսահոլովակները, անհասկանանի լալայ լալայ ասելով, այդ լալայ լալայ, և դիտելույությունը միլիոնների է գնում։ Ձևերը գիտեն, հա։ Հա, ես ուզում եմ հասկանամ գաղտնիքը որտեղ է։ Բան ասեմ, գաղտնիքը ես միջալուս մեկ քանի օր առաջ, ես գաղտնիքը ավելի ոնց որ գիտեի, բայց իմ աչքով ես տեսա։ Հա, փաստորեն կա գաղտնիք։ Գաղտնիքը այն է, որ մի դպրոցի կողքով անցնում էի, բոլորով ես երկու օր առաջ, նույնիսկ նկարել եմ, դպրոցի կողքով անցնում էի ու մեկ էլ տեսա, վերջին զանգի պատրաստություն են տեսնում, կային ուսուցիչներ, կային ծնողներ, տնորինություն, և այլն, և այլն, ես տեսա, որ բարձր հաղորդիչներով, դինամիկներով, տրել են բարձր, հենց այդ նույն իմ ասացի թշնամու երաժշտությունը, շատ բարձր, ծնողների և ուսուցիչների ներկայությամբ կամ թույլտվությամբ կամ հորդորով, չգիտեմ ինչով, ամբողջ դպրոցը ուրախանում էր դեր։ Լալայ լալայ էր լսում։ Կապ չուներ, անում չեմ տալիս, հենց թուրքական երաժշտություն հայերեն բառերով։
ես հասկացա, որ հենց ծնողների եւ ուսուցիչների շնորհիվ մանկահասակ տարիքից երեխաները լսում են, իրանք տեսնում են իրանց ծնողը նորմալ այդ ամեն ինչի նայում, ուսուցիչը նորմալ է նայում, հլա ավելին, իրանք իրանց հետ միասին շատ լավ ուրախանում են, ուրախ են, այս ամեն ինչից հետո 2020 թվականից սկսած այս մղձավանջից հետո բոլորը ուրախանում են այդ երաշխությունով, ոմանք հասկանալով, ոմանք չհասկանալով, եւ ըստեղ ինչ այդ նույն բանը ես վստահ եմ կատարվում է մանկապարտեզներում, այսինքն փոքր ժամանակվանից երեխաները տան մեջ թե իրանց մանկապարտեզ դպրոցներում իրանք լսում են ու այդ ամեն ինչը օքեյ է ու իրանք մեծանում են, իրանք ինչ մեղք ունեն։ Այո, պետք է ծնողը, ուսուցիչը, այո, այո, շատ համաձայն։ Ես իմ տանը, օրինակի համար, ես իմ շրջապատում ռաբիզ երաշխությունը ծփում է, բայց իմ տանը ես ստացել եմ նես դասիրակություն, որ մեր տանը չի եղել նման բան, որ որևէ ռաբիզ երաշխություն դրվի լսային կամ քեֆերի ժամանակ լսեն։ Իմ ընտանիքում չի եղել դա, բայց շրջապատում շատ է եղել, բայց իմ դասիրակությունը ես հիմա իմ գովկով չեմ զբաղվում, ուղղակի ուզում եմ ասեմ թող ծնողները շատ ուրախալի լինեն, որովհետև մեկ-մեկ ասում են դե ինչ լսեն, այնքան մանկա լսելու, սկսած հայկական երաժշտությունից, սկսած ամեն ինչից, թե արտասամանյան երաժշտությունից, ամեն ինչից, բայց այդ նույն մարդիկ դուրս կգան այդտեղից եւ կասեն թուրքը իմ թշնամին է։ Այդ նույնը ասացի շարունակությունը, երբ ասում են հարսանեկի տեղը հո Բեթհովենի երաժշտության տակ չէ, այդ արտահայտությունը ինձ չգիտեմ ինչ է, հա, պարտադիր չի։ Ախր Բեթհովենով չի, բայց եթե ծայրահեղություն են կամ պետք է լինի, եթե որակ ունեն Բեթհովենով էլ կարան հարսանեկ անել, որովհետեւ որ ասում եմ Բեթհովենով չի, իրանք երբևիցե լսել են Բեթհովեն։ Ես խիստ կասկածում եմ, այո։ Շատ խիստ կասկածում եմ։ Բեթհովենով էլ կլինի հարսանիք անել, հայկական հոգևոր երաժշտությունով էլ կլինի հարսանիք անել, հայկական ժողովրդական երգով էլ կլինի հարսանիք անել, ջազ երաժշտությունով էլ կլինի, բոլոր տեսակի երաժշտությունով էլ կլինի հարսանիք անել, բայց որ ասում եմ Բեթհովենը չի։ Չէ, այն որ անընդհատ այդ օրինակ Շոստակովիչ լսել Բեթհովենը չի լավ։ Շատ լավներ։ Շատ լավներ։ Թերևս վերջին հարցս, որովհետև ժամանակը սպառվել է վաղուց, բայց այնքան հետաքրքիր եւ կարեւոր ենք խոսում արվեստի ու մշակույթի մասին, որ չեմ կարող ամընդհատել։ Շատ երգիչներ, արտիստներ ճանապարհի կեսից, ովքեր իսկապես լավ երաժշտություն են լսել, լավ երաժշտություն են մատուցել, ճանապարհի կեսից գումար աշխատելու պատճառով տեղափոխվել են ռեստորան եւ ռեստորանային մշակույթն են արդեն սկսել ներկայացնել, երկել են այդ նույն ռաբիզ, այդ նույն թուրքական մուղամներով երաժշտությունը եւ այլն։ Ինչպես դրա դեմ առնել։ Դա իրենց ընտրությունն է, միանշանակ դա իրենց ընտրությունն է, ոչ մեկ իրանց չի կարող ասել մի արեք, սա մի արեք, նա դրա դեմը պետք չի առնել։ Առհասարակ ինչի է ռաբիզ այսքան շատացել, որովհետև ինչ որ մեկը փորձել է ժամանակին դրա դեմ առնի, դրա մասին։ Ինչ է հակառակը։ Դրա դեմը պետք չի առնել։ Շահութաբերը գուցե։ Ուղղակի պետք է իրենք այդ մարդիկ ինչ ուզեն կարող են նվագել, ոչ մեկ իրենց չպետք է եւ չի կարող ասել ինչ նվագել։ Թող մարդիկ ազնիվ ասեն ում երաժշտությունն են նվագում։ Ես օրինակի համար կատարում եմ Արամ Խաչատրյան, օրինակ, ասում ենք, չէ՞, որ դա Արամ Խաչատրյան, չեն կարող չասել, դու կատարում ես, չգիտեմ, Գևորգ Բունյատյանի երգը, ասեք, որ դա դուք կատարում եք թուրքական շատ սիրում երգ, խնդրում եմ, ասեք, որ դա թուրքական երաժշտություն է, տեսնենք քանի օգի ձեզ կլսի, դրանից հետո էլ թող լսեն, էլի օքեյ, բայց դուք ասեք դա, ասեք, համ դուք ազնիվ կլինեք, համ էլ կիմանանք ով է նվագում այդ երաժշտությունը։ Շատ լավ։ Իսկ ձեր գնահատականը ինչպիսին կլիներ մեր Եվրատեսիլի, այս վերջին Եվրատեսիլի մրցույթին։ Ընդհանուր մրցույթը չեմ քննարկում, որովհետև ես դրա հարթիվ շատ սուր կարծիք ունեմ։ Դա սարսափելի։ Այն մեր աղջիկա, հա, մեր աղջիկա երգը, այն որ հրաշալի արտիստ է, հրաշալի ձայն ունի, ես դա քննարկման չեմ դնում։
Իսկ երգը ըստ ձեզ։ Ես ճիշտ ասեմ, որ այնպես չփորձեմ էլի։ Փորձենք։ Ուղիղ ասեմ, ես լուրջ եմ վերաբերվում այդ մրցույթին եւ առհասարակ մեր Հայաստանի կողմից շատ-շատ լավ արտիստներ են գնացել, շատ սիրուն երգերով, իհարկե իմ ճաշակի երգերը չեն, այսինքն ես չեմ հետաքրքրվում, այսինքն լսում եմ որպես մասնագետ, մի անգամ կամ երկու անգամ լսում եմ, իմ մեջ եմ այդ գնահատականը տալիս կամ ընկերներիս հետ քննարկում ենք։ Լադանիվան շատ աղջիկը շատ լավ աղջիկ է, շատ լավ երգում է, ինչ որ ինքն շատ լավ արտիստ է, երգն էլ նորմալ հայկական երգ է։ Դա հայկական է։ Դե մի քիչ ինքը բալկանյան մելիզմներով, բալկանյան ոճի, հա, ու ինքը հեղինակային երգ է, ու ինքը ոչ, ասենց ասեմ, ինքեն կատեգորիան չինչի մասին մի քիչ առաջ խոսում ենք, ինքը կատարում է իրենց հեղինակային ստեղծագործությունները եւ շատ հետաքրքիր է հնչում, երբ որ նվագախմբում նվագում են ոչ հայ երաժիշտները, մի քիչ այդ հայկական երաժշտությունը մի քիչ ուրիշ ձևի է լսում, կարելի ասել մի քիչ էլ ցիգանական քնչուական երաժշտության մոտիվներ ունի, բայց ավելի շատ բալկանյան հոտ է գալիս, ասենք, էլի։ Ու ես նորմալ եմ նայում, շատ շախով երգ է, հարցնում են ինչ հարսանիքներն ինչ լսեն, թող այդպես երգեն լսեն, հետո թող Բեթհովեն դնեն, հետո Շոստակովիչ, այն չէ։ Շնորհակալ եմ ձեզ այս գեղեցիկ երեկոյի համար, շնորհակալ եմ այս գեղեցիկ հարցազրույցի համար, իսկապես շատ բան ունեն ձեզանից սովորելու ձեր ուսանողները եւ առհասարակ մեզ դիտողները։ Ձեզ շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Թերևս այսօր այսքանը, կհանդիպենք խոստանում։